Ինչու եմ այսպես հակտվել, ներկայացնում եմ Արցախի ԱԱ-ի կերպարը, Արցախի կնոջ ԱԱ-ի, որը Գերդաստանի մեծ մայրն է։ Մենք պետք է միասին լինենք, պետք է իրար պաշտպանենք, Արցախցի կլինի, Հայաստանցի կլինի։ Ես զարմացած եմ մեր մտավորականության, լռության վրա։ Ինչ է, եթե այս վարչապետ կոչեցյալը չլիներ երկրի ղեկավար, պատերազմ կլիներ, չէր լինի։ Մահաբեր իշխանությունը եկավ, և հողեր տվեց, և պատերազմ բերեց,